Բարև ձեզ, եթերում եմ MJ News-ի երեկոյան լուրերի թողարկումն է, ուղիղ եթերում աշխատում եմ ես Կարինե Կեպենյանս, այսօր մեր եթերում դիտեք։ Թրամփը խոսել է Իրանից և սեռական մեղադրանքներից, Սպիտակ տունը հետաձգել է ներգաղթյալների արտաքսումը, դատավոր Արմեն Դանիելյանը ոստիկանությունից թիկնապահներ է խնդրել, Վրաստանում հայկական ավտոբուսում թմրանյութ են գտել, Արման Բաբաջանյանը խստորեն քննադատեց Սերժի ընկերոջը։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Նախագահ Դոնալդ Թրամփը հունիսի 29-ին երկօրյա այցով կմեկնի Հարավային Կորեա։ Այս մասին երկուշաբթի տեղեկացրել են Յոնհապ գործակալությունը, հղում կատարելով Հարավային Կորեայի առաջնորդ Կոմին Ջունի աշխատակազմին։ Նրա խոսքով Ամերիկայի և Հարավային Կորեայի ղեկավարների գագաթնաժողովը տեղի կունենա հունիսի 30-ին։ Բանակցությունների գլխավոր թեմաներն են լինելու Ամերիկա-Հարավկորեական դաշինքի ամրապնդումը և երկկողմ համագործակցության ուղիները կորեական թերակղզում խաղաղության հաստատման համար, նրա լիակատար միջուկաթափման իրականացման ճանապարհով։ Ավելի վաղ Պետդեպարտամենտի մամուլի ծառայության ղեկավար Մորգան Օրտեգասը ասել է, որ Թրամփը Հարավային Կորեա կմեկնի 20-ակի խմբի գագաթնաժողովին մասնակցելուց հետո, որը տեղի կունենա ճապոնական Օսակայում հունիսի 28-ից 29-ին։ Նախկին կոնգրեսական և պաշտոնաթող ծովակալ Ջո Սեսթակը հայտարարել է նախագահի պաշտոնում իր թեկնածությունն առաջադրելու մասին։ Շնորհակալություն, որ ժամանակ եք հատկացրել հասկանալու համար, թե ինչու եմ հայտարարում Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի պաշտոնում իմ թեկնածությունն առաջադրելու մասին։ Ամերիկացիներին հիմա պետք է մեկը, որը նրանց առաջ պատասխանատու է, որը վեր է կանգնած իր անձնական շահերից, վեր կուսակցությունից, վեր ցանկացած հատուկ շահից, նախագահ, որ նոշտված է գլոբալ փորձի խորությամբ, որպիսի վերականգնի աշխարհում Ամերիկայի առաջնորդությունը և որպիսի պաշտպանի մեջ ամերիկյան երազանքը, նշված է Սեսթակի կայքում հրապարակված հաղորդագրության մեջ։ Նա երկու գլխավոր նպատակ է համարում՝ կլիմայական փոփոխության արգելակումը և անարդարությունը վերասնու ձգտումը, որոնց բախվել է լիբերալ աշխարը։ Չինաստանի կողմից 5G ցանցերի վերահսկողությունից մինչև ժողովրդավարական ընտրություններին ռուսական միջամտություն, նա հավելել է, որ ծառայել է որպես կոնգրեսական Փենսիլվենիայից երկու ժամկետ ընտրվելով։ Կրոնական կենտրոնները դեռևս հարձակումների համար խոցելի թիրախներ են մնում և միջազգային կառույցները կարող են փորձել երկպառակտություն սերմանել, օգտագործելով համացանցը իրավապահ մարմինների և կրոնական առաջնորդների ներկայացուցիչների հետ, հանդիպմանը զգուշացրել է FBI-ի ներկայացուցիչը։ Նա ցանկացել է անանուն մնալ և կրոնական առաջնորդներին կոչ է արել այդ տեղեկատվությամբ կիսվել իշխանությունների հետ և ապագայի ռազմավարական ծրագիր մշակել անվտանգության ապահովման համար։ Դուք պետք է մտածեք դրա մասին հաջորդ 6 ամիսներին, դուք պետք է մտածեք այդ մասին հաջորդ տարի, թե ինչպիսին կլինեն Իրանի և Հզբոլայի հետ շահագրգիր միջազգային խաղացողների հետ հակամարտության հետևանքները, ասել է նա։ Թրամփը խոսել է Իրանից և սեռական մեղադրանքներից։ Նախագահ Դոնալդ Թրամփն հայտարարել է, որ չի չեղարկել Իրանի ուղղությամբ հարվածներ հասցնելու իր որոշումը։ Ավելին, այսօր նա նոր պատժամիջոցներ է ներդրել Իրանի դեմ։ Ես երբեք չեմ չեղարկել Իրանի ուղղությամբ հարվածները, ինչպես մարդիկ սխալ հաղորդում են, ես պարզապես թույլ չեմ տվել առաջ գնալ ներկապահին, ասել է նախագահը։ Ուրբաթ Թրամփը Թվիտրում գրել էր, որ չեղարկել է Իրանի ուղղությամբ օդային հարվածները դրանց մեկնարկից 10 րոպե առաջ, քանի որ 150 մարդու սպանությունը ոչ համարժեք պատասխան կլիներ ամերիկյան խոցված դրոնի դիմաց։ Մենք շատ զայրացած էինք և պատրաստ էինք վրեժ լուծել անցած գիշեր 3 տարբեր նշանակետերից։ Երբ ես հարցրի, թե քանի մարդ կզոհվի, 150 պարոն նախագահ, պատասխանեց գեներալը։ Հարվածից 10 րոպե առաջ ես հետ եմ կանգնեցրել նրան։ Դա խոցված դրոնի դիմաց համարժեք պատասխան չէ, ասել է Թրամփը։ Խոսելով վերընտրության մասին, Թրամփն ասել է, որ 2020 թվականին վերընտրվելու հնարավորությունը կմեծանա, եթե դեմոկրատ օրենսդիրները նախաձեռնեն իմպիչմենթի գործընթացը նրա դեմ։ Կարծում եմ ընտրությունները հաղթել կլինի ավելի հեշտ, ասել է նախագահը։ Նա կրկնել է, որ 2016 թվականի նրա նախընտրական քարոզարշավի մասին FBI-ի հետաքննությունը անօրինական էր։ Այն, ինչ մարդիկ անում էին, անօրինական էր։ Ես վատ ոչինչ չեմ արել, ասել է նա։
Նախագահը նաև հերքել է բռնաբարության մասին մեղադրանքը, որը իր հասցեին հայտնել է ամերիկյան գրող և լրագրող Ջին Քերոլը։ Ավելի վաղ New York Magazine ամսագրի էջում հրապարակվել էր Քերոլի նոր գրքից հատված, որում նա պնդում էր, որ 1995 թվականի վերջին կամ 1996 թվականի սկզբին Թրամփն իբրև թե բռնաբարել է նրան Նյու Յորքի Գուդման խանութի անդերձարանում։ Ես կյանքում երբեք չեմ հանդիպել այդ մարդուն, նա փորձում է վաճառել իր գիրքը, դա պետք է մատնանշի նրա շարժառիթը։ Այն պետք է վաճառել գեղարվեստական գրականության բաժնում, ասել է Թրամփը եւ հավելել. Եթե որևէ մեկը տեղեկություն ունի այն մասին, որ դեմոկրատական կուսակցությունը աշխատում է Տիկին Քերլի կամ Նյու Յորք Մագազինի հետ, խնդրում ենք հայտնել մեզ այդ մասին, որքան հնարավոր է շուտ։ Աշխարհը պետք է իմանա, թե ինչ է իրականում կատարվում։ Դա խայտառակություն է, մարդիկ պետք է բարձր գին վճարեն կեղծ մեղադրանքների համար, ասել է Թրամփը։ Անցագործները թմրանյութերի մաքսանենգության ստեղծագործ միջոցներ փնտրելու հետ կապված դժվարություններ չեն ունենում, սակայն այս դեպքում ինչ-որ բան սխալ է ընթացել։ Եվ արդյունքում Մեքսիկայից մեթամֆետամինի խոշոր խմբականակը հայտնվել է Ford Magnish-ի ավտոմեքենաների կանադացի դիլերների ձեռքում։ Ford-ի դիլերական 4 կենտրոնի աշխատակիցներ հայտնաբերել են թմրանյութ Ford Fusion սեդանների բեռնախցիկներում։ Աշխատակիցները ոստիկանություն են կանչել, որոնք կապ են հաստատել Ford-ի կանադական ներկայացության հետ, որպեսզի գտնեն մատակարարին։ Պարզվել է, որ 14 ավտոմեքենաների մեջ թմրանյութեր են թաքցրել։ Արգրավվել է մաքուր մեթամֆետամին 180 կիլոգրամ կշրով, որի արժեքը ոստիկանների գնահատմամբ 4.5 միլիոն դոլար է։ Մաքսանենգության մեջ մեղադրվում է Սինալոա կարտելը, իսկ թե ինչու են հայտնվել դիլերների ձեռքում, ոստիկանների համար հանելուկ է մնում։ Գլենդելի խորհրդի անդամները միաձայն սատարել են նախկին քաղաքապետ Ֆրենկ Քուինտերոյի թեկնածությունը խորհրդի անդամ Զարե Սինանյանին փոխարինելու համար, որը բայր էր դրել լիազորությունները Հայաստանի Սփյուռքի հարցերով գլխավոր հանձնակատարի պաշտոնում նշանակվելու կապակցությամբ։ Քուինտերոն առաջադրվել էր որպես Գլենդելի քաղաքապետ Արան Նաջարյանի կողմից։ Խորհրդի նոր անդամը աշխատելու է մինչև հաջորդ տարվա մարտը, այնուհետև տեղի կունենան ընտրությունները։ Գլենդելի խորհուրդը հրաժարվել էր ներկապահին ընտրություններ անցկացնելուց, քանի որ քաղաքի բյուջեից կպահանջվեր լրացուցիչ 1.1 միլիոն դոլար։ Կալիֆոռնիայում շաբաթ երեկոյան 5.6 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժ է եղել։ Ստորգետնյա ցնցումների օջախը գտնվել է 9 կիլոմետր խորությամբ, իսկ ցնցումները զգացվել են Յուրիկա, Ֆորչեն և այլ քաղաքներում։ Երկրաբանական ազգային ծառայության տվյալներով էպիկենտրոնը գտնվել է Սքոշայից 18 մղոն հեռավորության վրա։ Վերջին 10 օրերի ընթացքում ևս մեկ այլ երկրաշարժ է գրանցվել 4 մագնիտուդ ուժգնությամբ։ Սան Բերնարդինո և Ռիվերսայդ Քաունթիում սեյսմիկ փոթորիկ է եղել, որի հետևանքով հազարից ավելի ցնցումներ են գրանցվել։ Ըստ մասնագետների, մտահոգվելու կարիք չկա։ Սպիտակ տունը հետաձգել է ներգաղթյալների արտաքսումը։ Նախագահ Դոնալդ Թրամփը դեմոկրատների խնդրանքով երկու շաբաթով հետաձգել է անօրինական ներգաղթյալների արտաքսումը։ Դեմոկրատների խնդրանքով երկու շաբաթով հետաձգել եմ անօրինական ներգաղթյալների արտաքսման գործընթացը, որպեսզի տեսնենք, թե արդյոք դեմոկրատները եւ հանրապետականները կկարողանան միավորվել եւ մշակել հարավային սահմանին ապաստանի խնդրի լուծումը։ Եթե ոչ, ապա արտաքսումը կսկսվի, գրել է Թրամփը։ Ավելի վաղ նա հայտնել էր գործընթացի մեկնարկի մասին։ Ընդ որում մի շարք խոշոր քաղաքներ կտրականապես հրաժարվել էին աջակցել երկրի իմիգրացիոն և մաքսային ոստիկանությանը անօրինական ներգաղթյալների արտաքսման գործընթացում։ Ներգաղթային և մաքսային ոստիկանության տնօրենի պաշտոնակատար Մարկ Մորգանն ասել էր, որ նրանց նպատակը կլինի այն անօրինական միգրանտների ընտանիքների արտաքսումը, որոնք Ամերիկայի ներգաղթային դատարանից արտաքսման կարգադրագրեր են ստացել։ Գործողությունը պետք է սկսվեր Կիրակի և դրա թիրախ կդառնար մինչև 2000 ընտանիք, որոնք արտաքսման են սպասում 10 քաղաքներում, այդ թվում Հյուստոնում, Մայամիում, Չիկագոյում և Լոս Անջելեսում։ Հաղորդվում է, որ Չիկագոյի քաղաքապետ Լորի Լայթֆուդն հայտարարել է, որ արգելափակել է ներգաղթային և մաքսային ոստիկանության հասանելիությունը Չիկագոյի ոստիկանության բաժնի տվյալներին, որոնք կապված են արտաքսման գործողությունների կատարման հետ։
Հյուստոնի քաղաքապետ Սիլվեստր Թերներն իր հերթին նշել է, որ քաղաքի միգրանտները իրենց հարուստ մշակութային ավանդն են ներդրել և հավելել. Քաղաքը չի փորձելու իրականացնել ներգաղթային և մաքսային ոստիկանության աշխատանքը։ Հրկարարները և կամավորները Սան Գեբրիել լեռներում շարնակում են որոնել անհետ կորած 73-ամյա զբոսաշրջիկին, որին վերջին անգամ տեսել են Ոթերմեն լեռան շրջակայքում. 41 հրկարարներ Լոս Անջելես, Օրենջ, Սան Բերնարդինո, Ռիվերսայդ, Վենտուրա և Սան Դիեգո քաունթիներից որոնում են Յուջին Ջոին. Շապատորը Ջոն Միխում ճանապարհորդների հետ եղել է լեռան մերձակայքում, սակայն ավելի ուշ առանձնացել է խմբից, ապա չի ներկայացել ճամբար։ Լեյտենանտ Մարկ Լոպեսի խոսքով անհետ կորածին որոնում են վարժեցրած շներով և ուղղաթիռներով, սակայն արդեն 2 օր է որևէ տեղեկություն գտնել չի հաջողվել։ Ոստիկանությունը կորացի տվյալները տարածել է բնակիչների շրջանում, որ Ջոին տեսնելու պես ահազանգ են իրենց։ Ոստիկանությունը նախորդին ձերբակալել է մի տղամարդու, որը մեղադրվում է Panorama City տներից մեկում մշետիով իր կնոջը սպանելու մեջ, կասկածյալը վիրավորել էր 3 այլ անձանց ևս, սակայն նրանց և չարագործի առնչությունը, ինչպես նաև ինքնությունը հայտնի չէ։ Լոս Անջելեսի ոստիկանության ներկայացուցիչ Մայք Լոպեսի խոսքով ոստիկանները նախորդին գիշերը ահազանգով մեկնել էին 14800 Ռոսկո Բուլվարդ հասցեն, մոտ 30 տարեկան կնոջ կյանքը փրկել չի հաջողվել, կասկածյալին ձերբակալել և մեղադրանք են առաջադրել։ Հոշոր վթար Նյու Համշիրում։ Նյու Համշիրում խոշոր վթարի հետևանքով զոհվել է 7 մոտոցիկլիստ, ևս 3-ը վիրավորվել են։ Ողբերգական դեպքը տեղի ունեցել Ռենդոլֆ քաղաքի մերձական մայրուղու վրա։ Ոստիկանության փոխանցման վթարի պատճառը մոտոցիկլիստներից մեկի և Dodge pick-up-ի բախումն է եղել, որից հետո մյուս մոտոցիկլետները շղթայական հարվածել են իրար։ Ժամանած փրկարարներն հայտնաբերել են մայթին հայտնված և բոցավառված pick-up-ը։ Ներկայումս ոստիկանությունը դեռ չի հայտնել վթարի բոլոր մանրամասները։ Վթարի ականատեսները պատմել են, որ իրենք են փորձել առաջին օգնությունը ցուցաբերել, սակայն 7 մոտոցիկլիստներն արդեն մահացած են եղել։ Վիրավորներից 2-ին տեղափոխել են մերձակա հիվանդանոց, ևս 1-ին ուղաթիռով տարել են Main Hospital։ Վիրավորների առողջական վիճակի մասին տեղեկություններ չեն հաղորդվում։ Մանչեսթրից Միրանդա Թամսոնը պատմել է, որ տեսարանը սարսափելի է եղել։ Laconia Motorcycle Week Association-ի տնօրեն Չարլի Սենքլերն էլ նկատել է, որ սա Նյու Համշիրում մոտոցիկլիստների մասնակցությամբ ամենախոշոր վթարն է պատմության ընթացքում։ Բոլոր զոհերը ռազմածովային ուժերի վետերաններ են, որոնք նույն մոտոակումբի անդամներ են եղել։ Նահանգապետը ցավակցել է զոհերի հարազատներին։ Մնացեք մեր եթերում, կվերադառնանք գովազդային ընդմիջումից հետո։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցել է Glendale-ում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զերծված գներով։ Այս ամսվա ընթացքում աչքերի ստուգման արժեքը $50 է։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ում։ Այս սարքավորմամբ ձեր աչքերը ստուգելու դեպքում ակնոցը ձեր կբերեք սկսած $40-ից։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Եթե ցանկանում եք շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել ձեր կրեդիտը, բարձրացնել FICO score-ը, դիմեք արդեն տարիների փորձառու Trimax ընկերությանը, որը կօգնի ձեզ վերացնելու բոլոր բացասական երևույթները ձեր վարկային պատմությունից, այդ թվում bankruptcy, judgment, tax lien, student loan, medical collection and more։ Կրեդիտից բացի կատարվում են նաև նոթարի և ապոստոլի ծառայություններ ու թարգմանություններ։ Ու
Ուշադրություն, վաճառվում է 2006 թվականի արտադրության Ford Magnesi Van կահավորված կարպետ, կահույք, գորգ լվանալու սարքավորումներով, մեքենան ամբողջովին վերանորոգված է։ Մանրամասների համար զանգահարել 818-585-95-97 հեռախոսահամարով։Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-09-16 հեռախոսահամարով։ Հայաստանի անվտանգության խորհուրդը այսօր նիստ է արել։ Վարչապետ Փաշինյանը խոսել է Հայաստանի շուրջ անվտանգային միջավայրի մասին, որը ընդգծել է ոչ միայն չի լիցքաթափվել, այլև հակառակը որոշակի գործընթացներ է տեղի ունենում, որոնք ստիպում են ավելի աչալուրջ լինել մեր անվտանգային մարտահրավերների հարցում։ Նա նաև հայտարարել է, որ Հայաստանի եւ Արցախի անվտանգությունը կառավարության համար լրջագույն առաջնահերթություն է։ Վերաքննիչ քրեական դատարանում սահմանադրական կարգի տապալման մեջ մեղադրվող Ռոբերտ Քոչարյանի գործով ներկայացված բողոքների քննության հարցով խորհրդակցական սենյակ հեռացված դատավոր Արմեն Դանիելյանը դիմել է ոստիկանություն իր անվտանգությունը ապահովելու համար։ Տեղեկությունը հաստատեց ոստիկանության հասարակության հետ կապերի վարչության պետ Աշոտ Ահարոնյանը, առանց լրացուցիչ մանրամասներ հայտնելու։ Անվտանգությունը ապահովում են, մնացած մեխանիզմները արդեն մեր խնդիրն է։ Դատավոր Արմեն Դանիելյանը Քոչարյանի խափանման միջոց կալանքը երաշխավորության փոխելու եւ գործը կասեցնել եւ սահմանադրական դատարան ուղարկելու առաջին ատյանի որոշման դեմ բողոքները քննեց եւ անսպասելիորեն խորհրդակցական սենյակ հեռացավ հունիսի 20-ին։ Դանիելյանը վաղը պետք է հրապարակի Քոչարյանին կրկին կալանավորելու կամ ազատության մեջ թողնելու մասին որոշումը։ Մոսկվա-Երևան ուղերթի ավտոբուսը 2 օր առաջ կանգնեցրել են Վերին Լարս անցակետում։ Վրացի սահմանապահները զննելով ավտոբուսը ծանրոցում հայտնաբերել են շուրջ 500 գրամ հերոին տեսակի թմրանյութ, ինչից հետո ավտոբուսը զննելու նպատակով ուղևորներին իջեցրել են, իսկ վարորդին տարել հարցաքննության։ Հայկական Ավազար բաս ուղևորափոխադրող ընկերության պատասխանատու Վիգեն Հարությունյանը պատմել է, որ Հայաստանի քաղաքացիներին տեղափոխող ավտոբուսից հայտնաբերված կասկածելի իրը հայ վարորդին չի պատկանել։ Մոսկվայում իրենց ընկերության ներկայացություն են բերել երեխաների համար նախատեսված hoverboard-ի փաթեթ։ Կազմակերպությունը կասկած չունենալով, որ ծանրոցում մանկական իր է, համաձայնել է բեռը հասցնել Երևան։ Ներկայումս ստուգումները շարունակվում են, իսկ ուղևորներին Հայաստան են տեղափոխելու այլ ավտոբուսով։ Արման Բաբաջանյանը խստորեն քննադատեց Սերժի ընկերոջը։ Խորհրդարանը այսօր գրեթե 4 ժամ շարունակ քննարկեց Հաշվեքննիչ պալատի տարեկան հաղորդումը։ Նախ պալատի նախագահ Լևոն Յոլյանը ներկայացրեց ծավալուն ելույթը, կան միլիարդավոր դրամների անհամապատասխանություններ, ասաց նա։ Օրինակները բազմազանային, նպաստներից մինչև ավիացիայի ոլորտ, և իմ քայլը խմբակցության պատգամավորների և ընդդիմադիրների հարցերը և ելույթները հիմնականում քննադատական էին։ Վեթինգը սկսեք ձեզնից, պալատի ղեկավարին խորհուրդ տվեց իմ քայլի պատգամավոր Սիսակ Գաբրիելյանը, որի տեսակետը պաշտպանեց ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը։ Դալիճում մթնոլորտը հասավ լարման գագաթնակետին Լուսավոր Հայաստանից Արման Բաբաջանյանի ելույթի ընթացքում, որից հետո մի քանի րոպեով պալատի նախագահ Լևոն Յոլյանը անգամ լքեց խորհրդարանի դահլիճը։ «Դուք պատրաստ եք ձեր ընկերությունում աուդիտ կամ հաշվեքնություն հանձնարարել մեկին, ում չեք վստահում, մեկին, ով առնվազն թալանչի է կամ առնվազն թալանի մասնակից, մեկին, ով պատրաստ է աչքաթող անել հիմնարկի հաշվետվության տակ հատուկ
նախկին պատասխանատուների կողմից թողնված ականները հետնել անձնական դրդապատճառներով սեփական ռումբերն ավելացնել։ Հուսամ պատասխանը բացասական է, բա ինչու է պետական միջոցների և ծախսերի արդյունավետության հաշվեքնությունը կամ աուդիտը վստահել Ձեր Սարգսյանի մտերմագույն մարդկանցից մեկին, նշեց Բաբաջանյանը։ Նա Յոլյանին մեղադրեց նախկին ոստիկանապետ Ալիք Սարգսյանի հետ բիզնես գործընկեր լինելու մեջ, ապա նրան անվանեց նախկին քրեաօլիգարխիկ համակարգի ներկայացուցիչ։ 2018 թվականի ապրիլից օրենքի ուժով հաշվեքննիչ պալատի նախագահ դարձած, իսկ դրանից առաջ էներգետիկայի և բնական պաշարների նախարարի պաշտոնը զբաղեցրած Յոլյանը հայտարարեց, թե Բաբաջանյանը զրպարտում է, իսկ վերջինս էլ նկատել է, որ պատրաստ է ապացույցները ներկայացնել դատարանում։ Նիկարագուայի հյուպատոսին կալանել են մեքսիկական Թափաչուլա քաղաքում 3 անլեգալ կուբացի միգրանտ տեղափոխելու փորձի ժամանակ։ Նամիբիա Դել Սոկոր Ֆուենտես Գոնսալեսի մեքենան կանգնեցվել է ստուգման համար Սան Պեդրո Թափանաթեփեք քաղաքի անցակետում։ Մեքենայի ուղևորները 2 տղամարդ և մի կին Կուբայի քաղաքացիներ էին, որոնք Մեքսիկայում գտնվելու լեգալ հիմքեր չունեին։ Նրանք հասցվել են միգրացիոն մարմիններ հայրենիք վերադարձվելու համար։ Իրավիճակը Նիկարագուայի հյուպատոսի հետ կապված բավական բարդ է։ Քննությունը պարզել է, որ նա Նիկարագուայի դիվանագիտական ներկայացուցիչն է Թափաչուլայում 2013 թվականից, բայց նրա դիվանագիտական վիզան ավարտվել է դեռևս 2017-ի մարտին։ Ընդ որում Մեքսիկայի արտաքին գործերի նախարարությունում հավատարմագրությունը նա պահպանել է։ Մեքսիկայի միգրացիա ինստիտուտը նշում է, որ հյուպատոսը ունի դիվանագիտական անձեռմխելիություն իր պարտավորությունները կատարելիս, բայց այն վերանում է, եթե ապացուցվի նրա մասնակցությունը ապօրինի գործողություններին։ Ֆրանսիայի մայրաքաղաք Փարիզում 3 հրդեհ է բռնկվել։ Կրակը բռնկվել է վաղ առավոտյան Նեմուր փողոցի վրա գտնվող բազմաբնակարան շենքերից մեկում։ Դեպքի վայրը ժամանել 200 հրշեջ։ Նրանք շատ արագ տարհանել են 15 մարդու։ Փարիզի հրշեջ ծառայությունը տեղեկացնում է, որ 3 մարդ զոհվել է, 28-ը տուժել։ Տուժածների թվում են նաև հրշեջ ծառայության աշխատակիցներ։ Նրանցից մեկի վիճակը բժիշկները գնահատում են ծայրահեղ ծանր։ Հայտնի է, որ կրակը բռնկվել է 70-ական թվականների կառուցված շենքի աստիճանների վրա և տարածվել հարկերով։ Կրակը տարածվել է նաև շենքի առաջին հարկում գտնվող ռեստորանում։ Կրակը մեկուսացնելու համար հրշեջներից պահանջվել է 4 ժամ։ Ընդդիմությունը հաղթանակ է տարել Ստամբուլում։ Էքրեմ Իմամոգլուն համոզիչ հաղթանակ տարավ Ստամբուլի քաղաքապետի ընտրություններում։ Թուրքիայի կենտրոնական ընտրական հանձնաժողովը ամփոփել է նախորդին կայացած ընտրության արդյունքները, վերջնականապես արձանագրելով ընդդիմության թեկնածուի հաղթանակը։ Ժողովրդահանրապետական և լավ կուսակցությունների առաջադրած թեկնածուն Էքրեմ Իմամոգլուն ստացել է ընտրողների ձայների 54.21%-ը, իսկ իշխող արդարություն և զարգացում ու ազգայնական շարժում կուսակցությունների թեկնածու Բինալի Յելդրեմը 44.99%-ը։ Ուշագրավ է, որ ընդդիմադիր գործիչը վերջին 35 տարվա ընթացքում Ստամբուլի թիմ ընտրություններում ամենից շատ ձայներ հավաքած թեկնածուն է, իսկ 1984 թվականից ի վեր միայն Իմամոգլուին է հաջողվել 50%-ից ավելի քվեր ստանալ։ Էքրեմ Իմամոգլուի տպավորիչ հաղթանակը մեծ ոգևորություն էր առաջացրել Ստամբուլում։ Քվեարկության արդյունքների հրապարակումից հետո մարդիկ դուրս էին եկել փողոց իրար շնորհավորելու և տոնելու իրենց թեկնածուի հաղթանակը։ 49-ամյա Էքրեմ Իմամոգլուն ծնունդով Սևծովյան Տրապիզոնի նահանգից է։ Քաղաքական կարիերան սկսել է 2008 թվականին, անդամակցելով ժողովրդահանրապետական կուսակցությանը, տարիներ շարունակ եղել կուսակցության ղեկավար կազմում։ Մարտի 31-ին ընտրությունների արդյունքում 13,000 ձայների տարբերությամբ Ստամբուլում հաղթել էր Իմամոգլուն։ Իշխող կուսակցության բողոքարկումից հետո, սակայն, կենտրոնական ընտրական հանձնաժողովը չեղարկել էր քվեարկության արդյունքները, հայտարարելով, որ ընտրությունը պետք է կրկնել։ Երբ հուլիսի 1-ին ուժի մեջ մտնի բենզինի նոր հարկը, Կալիֆորնիայում ամեն գյալանը կթանկանա
5 ու 6 سنتով։ Այս կերպ նահանգում բենզինի գինը ամենաթանկը կլինի ողջ Ամերիկայում։ Փորձագետների խոսքով, թեպետ բենզինի նոր հարկը 10 տարում գանձարանը կավելացնի 50 միլիարդ դոլարով, որը օգտագործվելու է ենթակառուցվածքների համար, սպառողները դժգոհում են վառելիքի գնի այս բարձրացումից։ Կալիֆոռնիայում վարորդները միջինը 1 ու 2 դոլար ավելի են վճարում 1 գալոնի համար, քան երկրի ամբողջ տարածքում։ Տարբերության պատճառն այն է, որ Կալիֆոռնիայում ավելի կոշտ չափորոշիչներ եւ բնապահպանական նորմեր են գործում։ Միացյալ Նահանգների հյուսիսարևելյան ափամերձ տարածաշրջանում քաղցրահամ ջրի հսկայական պաշարներ են հայտնաբերվել։ Երկրաֆիզիկոսների համապատասխան ուսումնասիրությունը հրապարակվել է Scientific Reports ամսագրում։ Մեր տվյալները ցույց են տալիս, որ ստորջրյա ջրատարների շարունակական համակարգը տարածվում է Ատլանտյան ափի առնվազն 350 կիլոմետրով և պարունակում է մոտավորապես 28,000 խորանարդ կիլոմետր քաղցրահամ ջուր, գրում են հեղինակները։ Փորձագետները կարծում են, որ նման ջրային պաշարներ պետք է տարածված լինեն ամբողջ մոլորակի վրա և հետագայում կարող են օգնել լուծելու քաղցրահամ ջրի պակասի խնդիրը։ Վալենդաների նոր ցնցող հնարքը։ Գինեսի գրքի ռեկորդակիր ամերիկացի լարագնաց Վիկ Վալենդան Նյու Յորքում 25-րդ հարկի բարձրությամբ երկնաքերերի միջև ձգված լարի վրա անցել է Times Square-ի վրայով։ Լարախաղացը հնարքը կատարել է քրոջ Լիանայի հետ, որը նրան ընդառաջ է շարժվել 396 մետր երկարության լարի վրայով։ Ժամանակ առ ժամանակ Լիանան երգում էր կամ զանգահարում հորը։ Ակրոբատները հանդիպել են ճանապարհի միջնամասում և ճանապարհը շարնակել են, երբ նրանցից մեկը անցել է մյուսի վրայով։ Գետնի վրայից նրանց հետևել են հարյուրավոր զբոսաշրջիկներ և Նյու Յորքի բնակիչներ։ Տեղական լրատվամիջոցներն հայտնում են, որ սա Լիանա Վալենդայի առաջին հնարքն է 2017 թվականին դժբախտ պատահարից հետո։ Այդ ժամանակ նա փորձում էր խմբի կազմում Գինեսի ռեկորդ սահմանել և լարի վրա 5 մարդուց կազմված բուրգ կազմել, բայց ընկել էր և բազմաթիվ կոտրվածքներ ստացել։ Լրատվամիջոցների տեղեկություններով Նյու Յորքի իշխանությունները պահանջել են, որ լարախաղացները հնարքը ապահովագրված իրականացնեն։ Նիկ Վալենդան հանրահայտ կրկեսային գերդաստանի 7-րդ սերնդի ներկայացուցիչ է։ Նա Գինեսի 6 ռեկորդ է սահմանել։ Եթերում MJ News-ներ եւ ես Կարինե Կեպենյանս։ Ամենայն բարիք եւ հաջողություն։ Իսկ մենք կհանդիպենք վաղը։